Պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունները հանդես են եկել նախաձեռնությամբ ազգային ժողովի հրատապ նիստ գումարելու եւ հարցը վերաբերվում է ազգային ժողովը որպեսի հայտարարություն անի Բաքում գտնվող ռազմագերիների եւ պատանդարված անձանց ազատ արձակման կոչով։ Հրատապ նիստը արդեն նախաձեռնությունը մուտք են կարել, հավանաբար տեղի կունենա նոյեմբերի 12-ին, այսինքն հաջորդ քարորիայում այդ նիստը տեղի կունենա։ Դրանից զատ նաև ուզում եմ մեկ անգամ ևս տեղեկացնել, որ վաղը ժամը 14:00-ին Հայաղափական Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի նախաձեռնությամբ տեղի կունենա բողոքի ակցիա Մաքի Գրասենյակի, Յակոմիսկի համանախագահ երկրների դեսպանատների, նաև արտգործ նախարարության դիմաց, կրկին կոչանելով միջազգային կազմակերպություններին կոպ 29-ին մասնակցող պատվիրակներին հանդես գալ կոչով, լինել հետևողական, ստիպել և պահանջել, որպեսզի Ադրբեջանը ազատ արձակի ռազմագերիները։